Թե որտեղից է գալիս այն ինքնավստահությունը, որ ՀՀՇ ներկայացուցիչ եւ հականդամ Մուրադ Գրիգորյանը հաղթանակած դուրս կգա այս ընտրապայքարից, Թեկնածուն նշեց, որ ինքն այս հողուջրի մարդ է եւ դրանից մեծ գրավական լինել չի կարող։ Թեկնածուն կուզենար, որ իրենք ոչ թե երկուսով պայքարեին, ինչպես ինքն է ասում, դուետով հանդես գային, այլ այդ պայքարը ծավալվեր մի քանիսի միջև։ Մուրադ Գրիգորյանը ափսոսանք է հայտնում, որ ըստ իրեն իշխանությունների հետ կայացած փոխհամագործակցության արդյունքում ոչ մի կուսակցության ներկայացուցիչ կամ անհատ չհամարձակվեց առաջադրվել։ Ես ցավով եմ նշում, որ Գյումրիի նման քաղաքականապես հասուն աշխուժ քաղաքում առաջադրվողների դուետը ձևավորվեց այսպես։ Ըստ Թեկնածուի, իշխանությունների կողմից գծագրված մեկ Թեկնածուով ընտրություններ անցկացնելու սցենարը վիճեցնելով հանդերձ, ինքը որևէ մտավախություն չունի, որ այս անգամ էլ կկրկնվի թիվ 34 ընտրատարածքում կայացած ընտրության դառը փորձը։ Գիտենք եւ հիշում ենք 34 ընտրատարածքում ինչ ուժեր, ոչ Թեկնածուների համար, ինչ ուժեր, ինչ ծայներ եւ ինչ մեթոդներով, ինչքան ծայներ ապահովեցին։ Թեկնածուն այս քայոզարշավի շրջանակներում միայն չի զբաղվի ընտրողների հետ հանդիպումների անցկացմամբ, իրենք ուշի ուշով հետևելու են քայոզարշավի ամբողջ ընթացքին, բացառելու համար որևէ ընտրակաշարքի գործոն։ Ձերքի տակ ունենալու ենք փաստեր, աշխատելու ենք օպերատիվ հետևելու ենք եւ ամեն մի փաստի դեպքում դիմելու ենք իրավապահ մարմիններին, իսկ իրավապահ մարմինները կարծում եմ հետամուտ կլինեն, քանի որ երկրում իշխանությունը գուցե իմիտացիոն, բայց ամենայն դեպս իշխանությունը հայտարարել է կոռուպցիայի դեմ լայն ընդրարշավ։ Կոռուպցիոն ռիսկերը սկսվում են հենց ընտրակաշարք հասկացությունից, անկախ նրանից, թե ընտրակաշարք ասվածի տակ ինչ կարելի է հասկանալ։ Իսկ որ այս անգամ կհաղթի գյումրեցու և շիրակցու հավաքական ուժը, դա ըստ Մուրադ Գրիգորյանի միանշանակ է։ Թե ինչ կլինի հանրապետական կուսակցության պարտության դեպքում, դա մեզ բացարձակապես չի մտահոգում։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։